ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի իշխանությունները հայտարարում են, որ ավելի քան 1 շաբաթ առաջ սկսված անտառային հրդեհները ամենաուժգինն են այս նահանգի պատմության մեջ։ Նահանգի հյուսիսում սկսված Մենդոցինո կոմպլեքս անվանումը ստացած անտառային երկու հրդեհները այրելով 115,000 հեկտար տարածք միացել են միմյանց և իրենց ծավալով անցել անցյալ տարվա դեկտեմբերյան ռեկորդային հրդեհի չափսերը։ Անտառների և հրդեհներից պաշտպանության նախարարությունը երկու շաբթի օրը երեկոյան հայտարել է, որ իրենց հաջողվել է զսպել հրդեհի միայն 30%-ը, երբ այն դեռևս շարունակում է արագ տարածվել։ Հրդեհի բոցերին մինչ այժմ կուլ է գնացել 150 շինություն։ Նահանգի հյուսիսում շարունակվող Car Fire անվանումը կրող մյուս հրդեհի արդյունքում զոհվել են 5 քաղաքացիներ և 2 հրշեջներ։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։